եւ որդվո եւ սրբո կունամեն առաքելներու գիրքը գործ կարաքելոց հիս երկրորդ սուրբ հոգու գալուստը խոսեցավ հետաքրքիր որ այսօր խոսեցավ ով գիտի լեզու բայց լեզուն եթե ականջը դնես պիտի հասկանաս որտեվ սուրբ հոգին է խոսացող այստեղ ամեն Եվ ասում է ինչ գեղեցիկ սկսում է ուրեմն գործ առաքելոցը 4-ից եւ ասում է Հիսուս համբարձումից առաջ իր աշակերտներուն ասավ որ սպասեցեք Երուսաղեմի մեջ մինչև հորմեն կստանաք պատգամը թե ինչ պետք է անեք հետաքրքրական է որ մեր կյանքի մեջ մենք միշտ սպասողական դրության մեջ ենք, ճիշտ չէ։ Գնում ենք դպրոցը ավարտում ենք, սպասում ենք, որ համալսարան ընդունվենք, համալսարան ընդունվեցինք, այնուհետև սպասում ենք, որպեսզի աշխատանք գտնենք։ Միշտ սպասողական դրության մեջ է ամուսնություն, երեխաներ, տուն ունենալ, մարդ անընդհատ սպասողական դրության մեջ է։ Բայց սպասումը ինչպես է լինում համբերությամբ, հնազանդությամբ, դա սիրով, դա կլինի սպասողությունը եւ դա ումից է գալիս այդ որտեւ դա առաքյալները սպասում են։ Շատ հետաքրքիր է, չէ՞։ Եվ ոչ մի ապստամբություն չկար հույսով, հավատքով, սիրով գտնվում էին սպասելու մեջ, երբ պետք է նոր պատգամ ստանան Աստծուց։ Որտև ասում է Հիսուս այդ 4-ի մեջ առաջի գլուխ 4-ից սկսում է ասում է որ Հովհաննես իրավ է որ Հովհաննես դեզի մկրտեց ջրով բայց Սուրբ Հոգիով պետք է մկրտվեց որ Սուրբ Հոգին պետք է մկրտի ձեզի բայց դուք շատ օրերը չանցած պիտի մկրտիք Սուրբ Հոգիով Մենք հետաքրքիր է որ Հիսուսի համբարձումից հետո մինչև այս ժամանակները որ մենք ապրում ենք Սուրբ Հոգու շրջանն է սա Սուրբ Հոգին ամեն երկվայրկյան անընդհատ գործող ուժ է ամեն օր այս աշխարհի մեջ բայց ինչպես է գործում ինչ գեղեցիկ ձևի ոչ մեկից չի անհանգստացում ոչ կպնում է ոչ ինքը շատ ոչ պարտադրողական բան կա բայց Սուրբ Հոգին առաջնորդող է մխիթարիչն է չէ ինչպես Հիսուսը Մատթեոս ավետարանի մեջ որ ասեց որ ես ձեզի պետք է ուրեմն կուղարկեմ Սուրբ Հոգին եւ ասեց գնացեք ամբողջ աշխարհը քարոզեցեք հանուն հոր, որդվո եւ Սուրբ Հոգու անունով, որտեւ հուցքը խոսեցակ, չէ, հիմա հուցքի շրջանն է նաեւ։ Եվ այս բանի մեջ տեսնում ենք, որ եւ ասում է անընդհատ մյուս բանը, երբ ասում է Հիսուս, այնուհետեւ այդ սпасելու խորհուրդը տվեց, եւ ասեց, որ հարցրեցին աշակերտները, երբ այս ժամանակը պետք է իշխանությունը, ուրեմն Հուդայի Իսրայելի իշխանությունը հիմնադրեց նոր Երուսաղեմը։ Հիմա ասեց, դա ձեր գործը չի, երբ ժամանակները իմանալը ձեզի տրված չի։ Եվ Հիսուս, երբ որ համբարձած Ծիծենիած լեռան աշակերտները դեպի վերև էին նայում եւ այդ ժամանակ երկու հրեշտակներ մոտեցան եւ ասեցին ինչու գալիլեացի մարդիկ կնայեք այս Հիսուսը որ կհամբարձի ինչպես համբարձավ նորեն պետք է ետ գա Հիսուսը այս անգամ որպես զորած թագավորած զորքերու տեր եւ ահեղ դատավոր Այնուհետև գործ առաքելուցը դեռ Սուրբ Հոգին չէին ստացել շատ հետաքրքիր է շարանը ինչի եմ ես բերում
Եվ ասում է Հուդայի հաջորդը հիմա նստել էին բոլորը սպասում էին Տիրոջը։ Ուրեմն Ձեթենիաց լեռնից եկան Երուսաղեմ եւ ասում է բոլորը հավաքված էին մեկտեղ 11 առաքյալները, ուրեմն նրանց մեջ գտնվում էր Հիսուսի մայրը, Աստվածամայրը եւ թվով 120 հոգի չափ մարդ կար այնտեղ հավաքված։ Եվ Պետրոսը կարծես բան չուներ անելու, դեռ Սուրբ Հոգին չեն ստացել, ասեց որ ելենք մեկ ընտրենք 12 Հուդայի տեղը, որ Հուդան ծախեց Հիսուսը եւ իր ամբողջ փորոտիկը գլխի վար թափվեցավ դուրս եւ արժանացավ հավիտենական կրակին։ Ասեց ընտրենք մեկը եւ եկավ Մադաթյան եւ Հովսեփը Բարսաբա կոչվեր եւ եղավ ընտրություն այդ ժամանակ սկսեցին աղոթել, բայց չստացան պատասխան եւ ինչ են ասում վիճակ գցեցին ավետարանի մեջ միակ տեղն է որ վիճակը դրանից հետո վիճակ գոյություն չունի վայ այն հավատացյալին որ վիճակով պիտի ապրի այստեղ վիճակը գցեցին եւ վիճակը հելա Մադաթյային եւ Մադաթյայի անունը ավետարանի մեջ չկա չի հիշվում ոչ միտեղ որտեվ այստեղ Աստված ինքը գործ ունեն արնելու, որտեղ 12-ը, որ պետք է ընտրեց Սողոսը, որը դարձավ Պողոս, և ինքն էլ Սողոսը ասում է, որ կարծես թե վիժված, ես էլ մտա առաքյալների մեջը, վիժված, այսինքն առաջին տրվածների մեջը չէր, իրեն ընդունեց որպես վիժվածքի, որպես ամենահետինի միացավ Տիրոջը։ Դամասկոսի ճանապարհի վրա հետաքրքիր Սողոսը, որ հանդիպեց Հիսուսը եւ վախից ասեց, որ ինչ կուզես, ասեց Տեր իրեն ասեց, ինչու զիս կհալածես, որտեղ գիտեք պատմությունը չեմ խոսելու, որտեղ նա քրիստոնյաներին հալածի չէ, պահպանում էր ուրեմն օրենքը եւ շարժում էր դրանով փարիսեցի կրթված ամեն ինչով ես չեմ ուրեմն ասես Տեր ինչ կուզես քեզի համար անեմ ինչ գեղեցիկ խոսք որ ոչ թե իրենն է առաջ տանում այլ ասում է Տեր ինչ կուզես քեզի համար անեմ չլինի որ մեկս առաջ անցնենք Պետրոսը գհիշեք, որ Պետրոսը երբ Հիսուսը ասեց, սիրես, ասեց, Տեր, քեզի համար կյանքս էլ կտամ եւ ասեց, եդի սատանա, որտեղ ինքը սկսեց իրենը բերել, ոչ թե ասեց Աստծո խորհուրդը լսել ու կատարել, այլ իրենը բերեց։ Եվ Հիսուս ասեց, դեռ ակաղած կանչած 3 անգամ ինձ պիտի ուրանաս։ Այնուհետև գալիս է հաջորդը սկսում է ուրեմն Սուրբ Հոգին գալուստը։ Ուրեմն ես կուզեմ նշեմ chronological history-ն, պատմությունը։ Ուրեմն Հիսուսը երբ խաչվեցավ, Հիսուսը խաչվեցավ Պասեքի օրը։ Պասեքը գառնուկը բերում էին, ուրեմն մատուցանում էին տաճարին եւ արյունը մորթում էին, այդ արյունով մեղքերի թողություն էին ստանում։ Հրյաները տոնում էին այդ տոմնը, կոչում էր պահեք, այդ օրը Հիսուս խաչվեցավ, բայց իսկական զոհը Հիսուս եղավ մեզի համար, յուրաքանչյուրիս համար, ամբողջ աշխարհի համար փրկությունը մաքրամաքուր աստվածային արյունով փրկվեցանք մենք Հիսուսը այդ օրը մեզի համար։ Նաև Հիսուսը եւ երրորդ օրը գիտենք հարություն առավ, հավատում ենք, չէ՞։ Եթե հարությանը չենք հավատում, բարապ է մեր հավատքը։ Ամբողջ հավատքը հիմնված է հարության վրա, որ նշանակում է մահ չկա, հիվանդություն չկա, ցավ չկա,
երկրային թագավորություն մտնել կա, Հիսուսի ներկայությունը վայելել կա եւ ժամանակ չկա հավիտենականության մեջ ուրախություն Հիսուսը վայելել, ապրել Հիսուսով։ Այս է հարության իմաստը, որ Հիսուս մեզի համար զոհվեցավ խաչի վրա, ամբողջ չարչարանք առավ աստվածային արյունը թափեց մեզի համար եւ անարգանքը ամբողջ կրեց աստված լինելով ամեն ձևի անարգանք կրեց մեզ նման, ինձի նման, մեղամորիս, անպետքիս համար, որ ոչ մի բանի արժանի չեմ, եթե կանգնեմ Տիրոջ առջև կամ որից էս աշխարհի մեջ ինչի եմ արժանում, ես ինձի քնում եմ ասում եմ ոչինչ, եւ եթե ես եմ ասում բոլորս էլ նույն ենք, սիրելիներս, եւ հարության օրը նշվում է առաջի պտուղի ժամանակը, ուրեմն Գառնուկի զոհաբերության զոհվեց, երրորդ օրը հարության առավ, առաջի պտուղը նաև հարության օրը խորհրդանիշն է, նաև այդ պտուղը, որ բերեց Հիսուսով մենք կյանք առանք, պտուղ առանք, նոր պտուղները, որ գալիս են, որ խոսում է, ուրեմն բերքը հավաքը, որ գալիս է, փրկության համար ենք, չէ խոսում, որ ասում ենք, որ հոգիներ բերենք դեպի եկեղեցին, դեպի փրկություն բերենք, ուրեմն առաջի պտուղը, բերքահավիքի առաջի պտուղի շրջանն է, և այնուհետև գալիս է 7 անգամ 7 գումարած մեկ օր հունարեն Պենտեկոստ է տեղ, որ նշանակում է 50։ Միաժամանակ հրեաներն էլ այդ օրը կոչում էին Շավոթ։ Ինքը նաև այդ օրը խորհրդանշում է նաև հրեաները ամբողջ աշխարհի կողմից այդ օրը հավաքվում էին, նշում էին Մովսեսի Սինա լեռան վրա գտնվելու 10 պատվիրանները Աստծուց առնելու օրն էր նշվում։ Դրա համար ինչու եմ այս նշում, շատ հետաքրքրական է, որ հիմա գալու ենք ուրեմն Սուրբ Հոգու գալուստի համար, եւ դրա համար այդ օրը բոլոր հրեաները աշխարհի 4 կողմից հավաքվում էին, գալիս էին Երուսաղեմ։ Նաև այդ օրը, բայց Մովսեսի արժի հիշատակել, Մովսեսի ժամանակ մենք հատ հիշատակենք ինչ եղավ, երբ Մովսես իրեն պատվիրանները վերցնում էր Աստծուց Սինա լեռան վրայից, երբ իջավ տեսավ, որ ամբողջ հրեա ժողովուրդը խոտորված գնում են կուռքերին են պաշտպանում եւ շեղված են, որտեղ Ահարոնի բանով ժողովուրդը խնդրեց հրեաները, որ ասեց ոսկիները տվեք, ականջողները, այս կողմ ոսկիները հավաքեցին, ոսկե հոթը ձուլեցին, սկսեցին ոսկե հորթին պաշտելը։ Եվ Տերը եւ Աստված ասեց Մովսեսի գնա, տես ինչ են անում քո ժողովուրդը, ինչի են պատ։ Երբ Մովսես իջավ, տեսավ, որ ամբողջ ժողովուրդը բոլոր խառնված, մեծ կուռքերի են պաշտում, երգում են, եւ Մովսես իջնելով այդ ժամանակ, տեսնելով, որ բոլորը խոդրված են, ձեռքը բարձրացրեց, ասեց, ով որ Աստծո կողմն է, կամ իմ կողմը։ Ղևտի ուրեմն ցեղից ամբողջ զավակները եկան դեպի Մովսեսի կողմը։ Իսկ ով որ չեկավ, Մովսեսն էլ պատմությունը գիտեք, իրականությունը, որ ինչ ասեց, ամեն մեկը թող սուրը կախի իր մոտը եւ եղբորը ընկերոջը սպանի։ Այդ օրը 3000 հոգի, որոնք պաշտպորնակացան եւ պաշտում էին ոչ աստվածներին, 3000 հոգի ընկան, կորցվեցին հավիտյանից հավիտենից ամեն։ Նշենք, որ տեսեք օրենքը Հիսուս ինչ է ուզում ասել, օրենքով այդ ժամանակ Սուրբ Հոգի չկար, օրենքով տրված էր ամբողջ հոգովդ սրտովդ սիրես քո Աստծուն, կուռքերի չպասես եւ այսպես գողություն չանես, չշանաս գնում էր, չէ,
բայց այս մարդիկ առաջի պատվերները չէին պահել եւ օրենքի տակ ընկնելով մեռան։ Օրենքը ցույց է տալիս մարդու մեղած, մեղքերը ճանաչելու, բայց օրենքը չի տանի ուրեմն փրկության հավիտենական կյանքի։ Օրենքը ընդհանրակը մահվան դատապարտող է։ Ուրեմն եթե օրենքով պիտի դատվենք, ամեն քսալ 100%-անով կորած ենք։ Աստված գիտեր իր պլանը եւ դրա համար Հիսուսը գրեց, որպեսզի մեզի զորացնի, մեզի հավիտենական կյանք տա եւ խաչի մահ առնելով պայմանագիր կնքեց Աստված, ով իմ սիրելի զավակս ընդունի, պիտի փրկվի։ 3:16-ի մեջ էլ գիտենք Հովանու ասա, որ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իր միածին որդին տվեց, որ ով որ նրան հավատա, չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Այս քրոնի ժամանակային պատմական ուրեմն բանը գնացինք, հասանք ուրեմն Պենտեկոստեի օրը, որը հավաքում էին ըստ Մովսեսի այդ ասոպատվիրանները առնելու բոլոր հրյաները։ Եվ սկսում է ավետարան երկու առաքյալներին գործքը երկուսով, երբ Պենտեկոստեի տոնը հասավ, բոլորն միաբան մեկտեղ էին, հանկարծ շարաշմը եղավ երկինքեն, սասկաշունչ հովի մձայնի պես, ու լեցուց ամբողջ տունը, ուր նստած էին, եւ բաժանած լեզուները երևցան իրենց որպես թե կրակի հանգչեցան անուսմե յուրաքանչյուրի վրա։ Բոլորն ալ լեցվեցան Սուրբ Հոգիով եւ սկսան խոսել ուրիշ լեզուներով, ինչպես Հոգին իրենց խոսել կուտար։ Երուսաղեմ բնակող հրյաներ կային, բարեպաշտ մարդիկ, երկնքի տակ եղած ամեն ազգ է։ Երբ այս սանը եղավ, բազմությունը համախմբվեցավ ու շփոթեցավ, որտև կսեին, թե անոնք կխոսին իրենց մե յուրաքանչյուրին սեփական բարբարով։ Բոլորն ալ զմայլած էին եւ կզարմանային իրարու ասելով, ահա ասում բոլորն ալ կխոսեին, միթե գալիլեացի չեն։ Ուրեմն ինչպես կլսեք մեր յուրաքանչյուրի սեփական բարբարով այն երկրին, որում մեջ ծնած ենք։ Ուրեմն խոսքը սկսում է ասում է, որ ուրեմն նկատենք, որ ուրեմն շարաչուն քամուց ձայն լսվեցավ, այնուհետև դա լսելի, այնուհետև տեսանելի, որ ասում է, որ կրակի լեզուների առնելով իջան յուրաքանչյուրի վրա, եւ այնուհետև գալիս է verbal խոսակցականը, որ յուրաքանչյուրը սկսում է խոսալ այն տարբեր լեզուներով եւ խոսում էին շատ մաքուր, առանց առոգանության, մաքուր տարբեր լեզուներով խոսում էին արաբերեն կար, մեջները, ռուսերեն կար, չգիտեմ հայերեն կար, ամեն տեսակի լեզուն, որ այս հրյաները, որ հավաքվել են աշխարհի 4 կողմից, հրյաներն էլ միշտ ցրված են աշխարհի տարբեր կողմերը, եւ գիտեն ամեն մեկը որտեղ որ ապրում է լեզուն գիտեն, իհարկե եւ տեսնում են, զարմանում են, ասում են, թե ինչպես կարող են այս մարդիկ խոսան։ Բայց շատերը հրյաները նաեւ գիտեն ավետարանի պատգամներն ակապետարանն էլ գիտեին լավ։ Ուրեմն տեսնում ենք, որ հովը փչեց, ուրեմն կրակը լեզուների տեսքով, անհետև լեզուները։ Հովը շատ տեղեր գիտե հրյաները հին ավետարանի մեջ էլ, նոր ավետարանի մեջ էլ, հովը խորհրդանշ է
հասկանում են Սուրբ Հոգին։ Հինի մեջ ասում է հոբի հետ էլ Տերը խոսեցավ լեզու հովի միջոցով։ Նորի մեջ կտեսնենք Հովանու ավետարանի մեջ Հիսուս ասեց Նիկոդեմիոսի, որ Սուրբ Հոգին կնմանի քամու, որ չգիտես որտեղից գա ուր կերտա, այդպես էլ Սուրբ Հոգին է, որ գա։ Եվ ասեց, որ մինչև մարդ հոգուց ու ջրից ծնած չլինի, երկնքի թագավորություն չպիտի մտնի։ Նշվեց հովի մասին։ Կրակի մասին է շատ տեղեր է խոսում։ Հին ավետարանի մեջ Աստված մորինի ու եկավ Մովսեսին կրակով Մովսեսի երևաց եւ տարբեր տեղեր, այսինքն այս երեքը խորհրդանիշ են Սուրբ Հոգու նշանին, որ ինքը երևաց դրա համար ասում է, որ այստեղ հովի կրակի տեսքով եկավ եւ ննջեցավ, իջավ առաքյալների վրա եւ սկսեցին տարբեր լեզուներով խոսալու։ Այստեղ այն խոսակցությունը չի, որ ասում են, Սուրբ Հոգով խոսում են, աղոթում են, չէ։ Այստեղ մարդիկ խոսում էին տարբեր լեզուներով, բայց դիմացինը հասկանում էր այդ լեզուն, մաքուր էին խոսում։ Այս սա է Սուրբ Հոգու շնորհքը, ոչ թե որ դու աղոթում ես, որ մի լեզվով, որ ոչ մեկ չի հասկանում, դու էլ չես հասկանում, այլ խոսում ես, որ դիմացինդ հասկանում է, այդ շնորհքը, Սուրբ Հոգու շնորհներից մեկը այդ լեզուն խոսալը։ Այնուհետև այս բանից հետո գալիս է Պետրոսը հելնում է, որտեղ արդեն Սուրբ Հոգին իջած էր առաքյալների վրա։ Այս Պետրոսը, ուրացող Պետրոսը, որ մինչև աքաղի կանչելը 3 անգամ ուրացող, այդ օրը զորանում է Սուրբ Հոգիով լցված եւ ալնում է ամբողջ բազմության առաջ մի հրաշալի քարոզ է տալիս։ Եվ ասում է Պետրոս կանգնեցավ, Պետրոսի պատգամը բոլոր ամբողջի հարաշ 11-ի հետ մեկտեղ եւ սկսավ Տիրոջ անունը վկայել Հիսուս Քրիստոսին։ Ասես սա ոչ թե մարդիկ գինովցած են, որտեղ շատերը կարծում են, թե այս մարդիկը գինովցած են, գինիով, ասես մարդիկ գինովցած չեն գինիով, այլ աս ան է, որտեղ օրվան երրորդ ժամն է, այս ան է, որ գրած է Հովել մարգարեի միջոցով, որ ասեց, որ վերջին օրերը իմ Սուրբ Հոգիս, իմ հոգիս պիտի թափեմ ձեր երիտասարդների ու աղջիկների ու տղաների վրա եւ պետք է անոնք պետք է մարգարեանան, տեսիթներ տեսնեն, ձեր ծերերը պետք է երազներ տեսնեն, բայց այդ իրականությունը չկատարվեցավ, չէ՞, գնում է դեռ, մենք այդ օր եւ ասում է, որ այդ ընթացքը գնում է եւ ասես վերջին օրերը պետք է արևը խավարի, լուսինը պետք է արյունի վերածվի։ Այդ օրը հələ չենք տեսել, բայց գալու է, գնալու է, որտեղ ինչ որ գրած է Սուրբ Գրքի մեջ, բոլորը հերթականությամբ, եթե ժամանակները քննենք, տեսնենք, որ հիմա ավետարանից բոլորը մեկ կատարվում է։ Եվ վերջին օրերը տեսնենք այդ օրնա գալու մինչև ասում է հրեշտակապետի փողի հնչելը, որ եղբայրն էլ անգամ անցյալ շաբաթ խոսեցավ Թեսաղոնիկեցիս 4:16-ից, երբ հափշտակություն պետք է լինի, ասում է, որ հրեշտակը հրեշտակապետի փողի ձայնով բոլորը առաջինը մեռելները Քրիստոսով ննջած պիտի ելեն, այնուհետև մենք ողջերս, որ պիտի հափշտակվենք երկինք, փառք Տիրոջը այդ օրվան, որ արժանանանք, դրանից լավ բան ինչ կարող լինի, այս ցավից, բանից ամեն ինչից կպրծնենք, կմտնենք երջանկության մեջ, հələ այդ փողի ժամանակը չի եկել, հետաքրքիր է, որ փողի ժամանակը գալիս է
ուրեմն հрьяաներ ունեն տոն, որ կոչվում է Rosh Hashanah, ինքը կոչվում է Feast of Trumpet, փողի տոնն է, այդ օրը որ փողն է հնչում, այդ օրը տոնում են։ Եվ ճիշտ է, չեմ ասում, որ սեպտեմբերին պետք է ոչ մեկ չգիտի Տիրոջ գալուստը, բայց տեսեք ինչքան գեղեցիկ է հերթականությունը, որ գնում ենք, որ փողի ժամանակը պիտի գա, այդ օրը պետք է գա։ Սպասում ենք, բայց ինչ է խորհուրդը արժանացուց ասեց, սպասեցեք համբերությամբ, աղոթքով, սիրով, մեկեցմունքին մխիթարելով, Սուրբ Հոգիով, մինչև այն փառավոր օրը ահեղ երևելի այն օրը, որ Տերը պետք է գա եւ մեզի փրկության տանի բոլոր փրկվածներս։ Էսի փրկության ժամանակաշրջան է նաեւ։ Առիթը կա փրկվելու, առիթը կա Տիրոջը միանալու։ Եվ այստեղ ինքը Պետրոսը երբ խոսում է, ուրեմն խոսքի մեջ բերում է Դավիթ մարգարեին, այսօր քույրը Դավիթ մարգարեի Սաղմոսից կարդաց Աստվածօրհնի շատ լավ Սաղմոս եւ ասում է Դավիթը միշտ ասում է, որ ես երես Տիրոջս միշտ իմ առջևս կտեսնեի, իմ աջ կողմս, որպեսի չսասանի, եւ ինքը տեսավ, մարգարեացավ, որ Աստծո մեջքեն պիտի հելնե Քրիստոս, ինքը ապականություն չպիտի տեսնե, այլ պետք է արժանանա հարության։ Դավիթ ևսա, որ ես կտեսնեի Տերը, իմ Տիրոջը աջ կողմը նստած, միշտ եւ գսե որ նստեի իմ աջ կողմը միջև քու թշնամիներդ ոտքի տակը բան դնեմ, պատվանդանեմ թշնամիներդ։ Դավիթ մարգարեացավ, Պետրոսը այս խոսում էր, որտեվ հрьяաները շատ իրենք հավատարիմ էին օրենքին, հավատում էին Դավիթ մարգարեին։ Այնտեղ խոսքը վերածվում է, ասում է այն Հիսուսը, որ եկավ ձեր մեջը հրաշքներ գործեց ավետարանի մեջ, ստեղ այս գլխի մեջը, հիվանդներ բուժեց, փրկության առաջնորդեց, դուք ես Հիսուսը հрьяաներ վերցեցիք, խաչին գամեցիք, բայց Աստված իրեն երբեք Աստված ինչպես չի մեռնի Աստված, կթողի որ Աստված մեռնի գերեզման, նո, անհնար է, Աստված իրեն այդ Հիսուսը, որ գամեցիք, հարություն առավ, եւ Տերը մեծ անուն տվեց, անունը, որ Տեր եւ օծյալ է, հավիտյանս ամեն։ Եվ շատերի սրտին դիպչավ։ Այստեղ որոշ մարդիկ մոտեցան եւ ասեցին լավ ինչ կուզես քեզի համար անենք։ Ես դրա համար նշեցի ուրեմն Սողոսը դեր Պողոսը դարձած, որ Հիսուսին ասեց Տեր ինչ կուզես քեզի համար անեմ։ Եվ այստեղ էլ ապաշխարության ժամանակը այդ մարդիկ որ եկան ասին ինչ կուզես եւ Պետրոս ասեց որ ուրեմն ընդունեցեք, մկրտվեցեք Հիսուս Քրիստոսի անունով ձեր մեղքերի թողության համար, ապաշխարեցեք եւ մկրտվեցեք Հիսուս Քրիստոսի անունով ձեր մեղքերի թողության։ Եվ ասում է այդ օրը 3000 մարդիկ ապաշխարեցին, փրկվեցան։ Տեսեք Սուրբ Հոգու ուրեմն Մովսեսի օրը Սինա լեռան ժամանակ, որ ինքը պատվեր առավ, 3000 հոգի մարացան։ Օրենքով 3000 հոգի մացան, Սուրբ Հոգի գալուստի ժամանակ Պենտեկոստե 3000 հոգի ապաշխարության եկանք։ Այդ համեմատությունը նայեք։ Եվ Տերը ասում է, որ կարծեմ Կորինթացի մեջ ասում է գիրը, այսինքն օրենքը կտանի մահվան, բայց Սուրբ Հոգու պատկերը դա կյանքն է, Հիսուս Քրիստոսի միջոցով։ Աստված օրհնի յուրաքանչյուրդ,
Աստված բոլորիդ էլ զորացնի, հավատքով ու բանանի, պնդացնի եւ սպասենք մինչեւ Տիրոջ գալուսը խաղությամբ, սիրով, մեկս մյուսին մխիթարելով։ Փառավորվի Հայր Որդին եւ Սուրբ Հոգին, այժմ եւ միշտ հավիտյանս։ Ամեն։